Վարա ցողի հոտը չեք սիրում դուք։ Կյանքի հոտ կա մեջ, շունչ կա մեջ։ Շատ լավն է հողը, այսքան տարի կանգնած հողի համար շատ լավն է։ Որակը լավն է, քար կա մեջը, բայց չենք հավաքի, դե քարն էլ իրա դերը ունի, թթվասնի ներթափանցման բան էլ կա քարի հետ կապված։ Այս հարավային կողմը 11-ների փորձն էլ կա, որ այս կողմի հողերում թե դիրքից ա, թե հողերից ա, թե խոնավության պարունակությունից ա հողի, ստեղ միշտ ավելի շատ ցորենի մշակությունն ա եղել, իսկ ներքևները արդեն գարի, վարսակ և այլն։ Ջերմությունն ա շատ պահում այս դոշերը, ցորենը կյանքի խորհրդանիշ ա, բերքու բարիքի խորհրդանիշ ա, հացը հենց ցորենն ա։ Մենք հիմա գտնվում ենք Ապարան համայնքի Եղիպատրոշ գյուղում, Արագածոտնի մարզ։ Հրաշք տեղա մեր բնությունը տեսնում եք, տեսարանները մեկը մեկից լավն են, Արագածն ա, այն կողմը Արան ա, մի քիչ ներքևից նույնիսկ Արարատն ա երևում, այս մի կողմից է սկսում ա Թեղենյաց լեռնաշղթան, այս գեղեցիկ գոգավորության մեջ Եղիպատրոշ գյուղն ա։ Տասնինը թվականից ես գյուղում եմ, նու արդեն ընտանիքով եմ տեղափոխվել, բայց միջև էտ արդեն գործունեությունը սկսել ենք, 19 թվականի գարնանից սկսել ենք, տասնամյակներ չմշակած հողներ էին 30-40 տարով։ Երկար կանգնած հողերի ամենամեծ դրական կողմը է նա, որ իրանք այսպես ասած հանգստացած են լինում, այսինքն իրանց քիմիական բալանսը որոշ չափի եկած ա լինում իրա նախնական վիճակին, այսինքն շատ քամված չեն լինում, էլի։ Սորենը հիմնական ռեսուրս է համարվում, դրա համար իրա գինը որոշվում է բորսա, որովհետև առանց ամեն ինչի երևի թե կարելի է ապրել, բայց առանց հացի դժվար ապրել է, ինքը հիմնական ռեսուրս է իրա։ Մենք գիտեք ինչ մեծ կորուստներ ունենք մեր Արցախի վարելահողերի մեծ մասը կորցրել ենք, ըստ այդմ Արցախից տարեկան եկող 150 000 տոննա հացահատիկի մասին պետք է մոռանանք այս պահին, որը Հայաստանի պահանջների 25-30%-ն էր։ Բազմաֆունկցիոնալ տրակտոր է, որին կցվող կցորդների մի մասը ունենք, մի մասն էլ դե ընթացքում արդեն ձեռք կբերենք, վարը անում, կուլտիվացիայի անում, ցանկի համար ինքը գերադասելի չէ, որովհետև ծանր ա ինքը ցանկի համար, ցանկի համար ունենք միջին և փոքր տրակտորները, իրանց էլի կցորդներով համապատասխան։ Վարը անում ենք համել, որ հողը խորոշերտի վրա ինքը ձմռանը ցրտահարվելուց ախտահանվում ա նաև, վնասատուներն են քիչ լինում, որտև գարնան վարը արդեն էֆեկտիվ չի, գարնան վարը համ դժվար ա,
ham ինքը այդ որակը չի տալի հողին։ Այսինքն ձմռան վարի հետ կապված մենք ստանում ենք մինիմալ վնասատուներ եւ մինիմալ հիվանդություններ։ Աշնանացանի համար ճիշտ է հողը վարելը հունիսի վերջ, հուլիսի սկիզբ։ Կոնկրետ տեղանքի մասին է խոսքը։ Ստեղ կլիման է պարտադրում։ Վարում ենք, թողում ենք մինչև օգոստոսի 2-րդ տասնորյակի վերջ, օգոստոսի 2-րդ տասնորյակից սկսած արդեն գնում է փխրեցում եւ ցանք։ Գերադասելի է, որ դա լինի մինչև նու մաքսիմում սեպտեմբերի 20, այս տարի է, որ եղանակը բարենպաստ է, ստեղ լինում է, որ սեպտեմբերի 17-ին ես ստեղ ցրտահարություն եմ ունեցել եգիպտացորեն։ Ցորեն ենք ցանել, գարի ենք ցանել, վարսակել, արվույթ, տրիցիկալ է, բոլոր մշակաբույսերը թվածս տեսակներով տարբեր ենք ցանել, որ հասկանանք կոնկրետ այս բարձության վրա, ու ընտրելուց էլ բնականաբար սերմերը ընտրելուց, նախընտրում ենք վերցել նրանց սերմեր, ու եթե Ռուսաստանի ֆեդերացիայի մասին է խոսքը, ընդեղից ենք սերմ բերել ենք, ընդեղից ենք բերել, Ուկրաինայից ենք բերել, տարբեր տեղանքներից ունենք փորձեր։ Գերմանական ունիվերսալ աշնանացան գարնանացան սոր տեսակի ծորանել ունենք փորձը։ Հետո այդ ամեն ինչ ընտրում ենք ստեղին շուտ ադապտացվողները, տեղանքին շուտ ադապտացվողները, կլիմային բարձությանը։ Նույնիսկ կան տեսակներ, որ երկրորդ, երրորդ տարին նոր ադապտացվում են, կարգին բերք են տալի։ Մամիչին տրակտորն է գալի, հետևի կցորդը փխրեցում գործողությունն է կատարում, կուլտիվացիա է կատարում, այսինքն մարացնում է վարած հողը, որից հետո նոր կարելի է ցանք անել։ Վարը մենք անում ենք 35-40 սանտիմետր խորության վրա։ Կուլտիվացիան անում ենք մի փոքր ավելի թեթև տրակտորով եւ այլ կցորդով, կուլտիվատորով ենք անում։ Մի 20 սանտիմի կարգ։ Ցանկացած գործողությունից հետո լավա թողնել մի քիչ հողը հանգստանա։ Համ այդ մեծ կտորների ստրուկտուրան է սկսում քանդվել քամ ու արևի տեղումների ազդեցության ներքո, համ մի քիչ էլ նստում այն։ Վարում ենք, մի երկու օր մնում է, փխրեցումն ենք անում, մի երկու օր մնում է, մտնում ենք ցանքն ենք անում։ Ճիշտ հերթականությունը տենց։ Ամեն գործողության դեպքում այ հիմա մենք վարեցինք հողը, ինքը այ հիմա սկսեց խոնավությունը կորցնել։ Վաղը արդեն ասես չի լինի ինքը։ Իր մեջ խոնավությունը մի քանի 10%-ով պակաս կլինի։ Կուլտիվացիայից հետո էլի կորում է։ Դրա համար ասենք այդ մի օր, երկու օրը թողում են զուտ, որ հողը նստի, որ իր այդ աշխատելը ճիշտ լինի։ Բայց միևնույն ժամանակ երկար թողելն է սխալ, որտեվ խոնավությունը կորում է, գոլոշիանում է։ Քամուց, արևից, նստեղ ավելի շատ քամուց։ Այս դաշտը մի 2-3 շաբաթ առաջ է ցանվել, ծլատվությունը վատ է, չի։ Հիմա շատ կարևոր է, որ միջև սաստիկ ցրտերը ընկնելը ձյան շերտն է ստի վրան, որտեվ ձյան տակ ինքը ավելի ապահով է, քիչ ցրտահարվում, նույնիսկ աճա գրանցվում ձյան տակ։ Դա լավ կլինի, որ արդեն միջև գարնան սկիզբ տենց հալոցք չլինի, էլի, որտեվ երբ որ ձյունը հալում է, նորից է ցրտում եւ այլն, այդ ռուսերեն կորկայա կոչվում, այդ կեղևը սառույցի շատ է վնասում բույսին, ծորաճը կոտրում է, էլի,
Իսկ աճի խնդիրը եթե առաջանում, արդեն վնասատուներն են ակտիվանում։ Գարնան սկզբից, ամառվա ընթացքում։ Հողի որակ, հողի մշակում, ցորենի տեսակը, որ վերարտադրությունը, դա էլ է շատ կարևոր, որտեվ մարդիկ տասնամյակներ նույն սերմից անընդհատ սերմացու են վերցնում նույն հատիկից։ Բայց ճիշտը գոյություն ունի սուպեր էլիտա, էլիտա, առաջի կարգ, երկրորդ, երրորդ, այնպես կլասիֆիկացիաներ գոյություն ունի։ Ու ինչքան ավելի թարմ է սերմը, այնքան ավելի բերքատվության երաշխիքները մեծանում են։ Դրանք են ցորենի պահանջները, նախ որ որակյալ սերմ լինի, հողի մշակությունը ճիշտ արվի, ճիշտ սնուցվի, ու մեկ էլ դե բնակության պայմանները։ Քաղն էլ է շատ կարևոր, քաղը չէ, եթե որակով չեղավ, սերմիտ մի մասը մնում է դաշտ, թափում է, նորը չեղավ, լավ հետևած չլինեն տեխնիկային, ամեն ինչն է կարևոր։ Աշնանա վարից սկսած միջև քաղ, բոլոր ցիկլերը շատ կարևոր են վերջնական արդյունքը ճիշտ ու լավը ստանալու համար։ Հողը երբեք չի սպասում, գործողությունները ըստ եղանակի պիտի փորձես հասցնել ամեն ինչը շուտ անել ու ճիշտ անել, որ համել աշխատանքի որակը չտուժի դրանից։ Դրա համար պետք է լինում շատ տեխնիկա, ճիշտ կցորդներ ու բնականաբար համար առաջինը սեր և լավ մեխանիզատոր։ Չմշակած հողի հետ պայքարը լուրջ պայքար է։ Իրանց խելքի բերելու համար առնվազն մի 2-3 տարի պետք է լինում, որ շնչի այդ հողը։